ժամ գետ համար սեպտեմբերի 30-ը ճշտեմ թե չէ։ Ճիշտ է։ Ինչա դա նշանակում, որ մինչև սեպտեմբեր 30-ը այս հակասահմանական ճանաչված միլիոն բելիներով ուժի մեջ են։ Որ մինչև սեպտեմբերի 30-ը ուժի մեջ են այս հակասահմանական ճանաչված միլիոն բելիները։ Դրանց իրավական հետևանքները վերացվում են հասնում սեպտեմբերի 31 սեպտեմբերի 30-ից։ Դա պայմանավորված է հետևյալով։ Շատ ավելի հակասահմանադրական է իրավիճակը, եւ իրավական վակուում է։ Եթե դրանք այս պահին դառնան անբավեր, այսինքն իրենք առաջանում է իրավական վակում եւ շատ ավելի բացական հետևանքներ են առաջանում հասարակության եւ պետության համար, քան այն վիճակը, քան ինչը որ կա։ Դա տրված է ոչ միայն Հայաստանի համանահդրական դատարանին, այլ ընդհանրապես բոլոր նորմ կոնտրոլով զբաղվող դատարաններին, դա լինի եւ Հայաստանում եւ արտասահմանում բոլոր դատարանների վրա նման պարտականություն է դրված, որ իրավական վակում չստեղծեն իրենց հակաբանը անբավեր ճանաչելու։ Լամար դա դրված։ Իդա կարա ենթադրի, որ մինչև սեպտեմբեր 30-ը վճարները պիտի դեր գանձեն։ Ոչ, չի կարող գանձվել։ Դաժե նրանք ովքեր ֆոնդ են ընտրել։ Չի գործում։ Ինձ նա ովքեր ֆոնդ են ընտրել։ Կամավոր մասով գործելու է։ Չէ, պարտադիր, եթե ֆոնդ ընտրած մարդ եմ ես, ֆոնդ եմ ընտրել իմ կամքով, պարտադիրին ոչ թե կամավորում, իմ համար վճար փոխանցելու է։ Կարծում եմ, որ ոչ։ Ոչ, որովհետև սեփականության իրավունքի զրկելը ճանաչված հակասահմանադրական, այսինքն դա նույնիսկ եթե պարտադիր, այսինքն դասավորի 30-ի միջև գործում են, այսինքն ֆորմալ առումով կան այս հոդվածներ միայն նրա համար, որ իրավական քաոս եւ վակում չստացվի։ Այնքանը, որքանով չի ակասում համանդրական դատանի այս որոշումը։ Լավիս վերահաշվակ ասելով ի՞նչ նկատեմ վճարված գումարները հետ վերադարձնել։ Այո։ Այո։ Այն գումարները առանց դատական հայցեր ուղակի։ Այո, վերադարձվի։ Նրանց հավանաբար ոչ, բայց ասես դա պետք է որոշվի կառավարության որոշումներով եւ դիրագուն խորհրդի ընդունելով։ Մեխանիզմները պետք է մեխանիզմներ, այո։ Որպես իրավական ձեր քարտիկային ավտոմատիկն է։ Դա պետք է 4-րդ հոդվածը քանով պարատորին չասես, հակասամայքի 4-րդ հոդվածը պատմելի վճարներ կատարող հոդվածն է։ Ինք ասես, որ դա համանդրությանը համապատասխանում է ինչ-ինչ իրավական հայց որոշումից բխող բաներ ապահովելու դեպքում։ Դուք դա որպես իրավաբան ո՞նց եք գնահատում։ Դա նշանակում է հետևյալը. իր որոշման մեջ արտահայտած իրավական դիրքորոշումներից տարբերվող ցանկացած մեկնաբանությամբ եւ դրսեւորմամբ դա հակասահմանադրական։ Դուք բավարարված եք այս որոշմամբ։ Այո, ես վստահ եմ ձեր իրավական փոխակարգի։ Բայց մեկ է ինչ որ բան մնաց ուրան հասկանալի է։ Հա, բայց եկեք գերուց ենք մի հատ կորը։ Դա քաղաքականը չի կարա ձեր որոշումը կայացնել։ Դու ասում ես հետևյալը, որ այս որոշման պատճառը կներեք էլի ներողություն եք խնդրում։ Միած ինչ որ քաոս կարող է ստեղծվել, հա, կարող է ստեղծվել, որը ավելի խոցելի է դարձում իրանց համակարգի օգտագործումը։ Էդ էս համաձայն։ Բայց ցույց ֆորմալ առումով սկզբունքով է։ Այս համակարգը վավեր է մինչև սեպտեմբերի 30-ը։ Ֆորմալ առումով ուղակի գործողության պարագայում ուղղակի գործողության պարագայում չի կարող որևէ հակասահմանադրական նորմ շարունակել իր առաքել։ Ներողություն մի հասար, արդեն մենք հանցում ենք մեկնաբանությունների բոլորը։ Հա։